Անհրաժեշտ է ուշադրություն, ցուցաբերել ճկունություն եւ ունենալ արագություն։ Եվ կարևոր նախապայմանների թվում է նաեւ ճիշտ կողմնորոշվելու կարողությունը։ Սրանք այն պահանջներն են, որոնք դրված են նախադպրոցական ուսումնական ստաների առջեւ, ովքեր մասնակցում էին Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական նախադպրոցական ուսումնական հիմնարկ մրցույթին։ Մեր մարզը հանրապետական փուլում հաջողություններ արձանագրել է։ Հուսով ենք, որ այս տարի ևս հաջողություններ կարձանագրեն։ Մենք ունեցել ենք նախորդ տարի երկրորդ տեղ, Վանաձորի թիվ 31 նախադպրոցական ուսումնական հաստատությունն է գրավել երկրորդ տեղը։ Համառ պայքարում ընթացավ մրցաշարի մարզային փուլը։ Սուլիչի ձայնը լսելուն պես փոքրիկները ջանք չէին խնայում առաջինը հասնել նշանակետին։ Մասնակցում են տարածաշրջաններում հաղթած, այսինքն Վանաձոր, Ստեփանավան, Սպիտակ, Հալավերդի, Տաշիր տարածաշրջաններում հաղթող նախադպրոցական ուսումնական հաստատությունները եւ հաղթողները այսօր առաջի, երկրորդ, երրորդ տեղ գրաված ուսումնական նախադպրոցական ուսումնական հաստատությունները կպարգևատրվեն Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության կողմից գավաթներով եւ բնականաբար նաեւ հավաստագրերով։ Մրցաձևերի ավարտից հետո միջոցառման պատասխանատուները հրապարակեցին արդյունքները, լավագույն միավորներ հավաքած թիմերը կիսեցին առաջին 3 հորիզոնականները։ Այսպիսով 3 պատվավոր հորիզոնականները գլխավորեցին Ալավերդու, Տաշիրի եւ Վանաձորի թիմերը։ Ովքեր մեծ ոգևորությամբ ու պատրաստվածությամբ բարձր պահեցին սիրելի նախադպրոցական ուսումնական հաստատության անունը, որոնց բաժին հասան նախարարության հավաստագրերն ու գավաթները։ Երկրորդ տեղը գրավեց Տաշիրի Ամալիա Կարապետյանի անվան 4-րդ մանկապարտեզը։ Սաները մեծ ոգևորությամբ են պատրաստվել ու մասնակցել մրցաշարին։ Այս առաջնությունը կարևոր է նաև երեխաների առողջ դաստիարակության համար, ասում են դաստիարակները։ Տաշիրում գրավեցինք առաջի տեղը, այստեղ մենք զբաղեցինք, Վանաձորում գրավեցինք երկրորդ տեղը։ Առողջ ապրելակերպը բոլորիս համար է, մանկուց պիտի դաստիարակվեն երեխաները սպորտի մեջ, ֆիզկուլտուրային ունենան սեր։ Վազում։ Հեշտ է վազել։ Ամենահեշտ վազությունը ո՞րն է։ Հեծանիվը։ Ամենադժվարը։ Օղակները։ Իսկ հա առաջին հորիզոնականում հայտնվեց Վանաձորի համար 31 նախադպրոցական ուսումնական հաստատությունը։ Ծան նրանց առաջին հաղթանակը չէ, ամեն անգամ մեծ ոգևորությամբ են պատրաստվում, ասում են թիմի ներկայացուցիչները։ Երեխաներն էլ ուրախ են, որ առաջին հորիզոնականում են։ Հարապել են ամեն օր, աշխատել են ամեն օր, ջանք ու եռան չենք խնայել և պիտի շարունակենք մինչև հանրապետական փուլ։ Ես վազել եմ արագ, որ հաղթենք։ Հեշտ է խաղերի մասնակցելը, որովհետև մենք ուզում էինք հաղթենք։ Շնորհավորում եմ ինձ եւ իմ ընկերներին։ Նախագահի մրցանակի համար հանրապետական փուլի մասնակիցները կպայքարեն արդեն հաջորդ ամիս։ Նախագահի մրցանակի համար հանրապետական փուլի մասնակիցները կպայքարեն արդեն հաջորդ ամիս։ Իդեպ, այս տարի այն կկայանա Վանաձորում։ Անետ Կապետյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։